Ես եմ ուզում անունդ թողնել կես գիշերային ավազի վրա, որ լուսաբացին նա արտացոլված լինի ցողերում, մինչև քեզ հասնի ձայնիս մշուշով պարուրված խոսքս, ու ես փախչելով հին լռությունից կընդունեմ իսկույն սիրո հրամանն անխուսափելի։ Թե մեռածները մեռնեին իմ մեջ, ես չէի զգա ինձ այսքան մենա, թե ապրողները ապրեին իմ մեջ, ես չէի զգա ինձ այսքան մենակ, ես նկարել եմ իմ մենությունը, ու նա ինձ արդեն չի թունավորում, ես արդեն նույնիսկ սիրում եմ նրան։ Քո աչքերի հետ ես հավերժաբար զրույց եմ արել, սակայն եղել եմ ուրիշ մաշկի մեջ, ուրիշ երկրի մեջ, ուրիշ մի վայրում, բայց իմ զրույցը քեզ հետ է եղել, քո աչքերի հետ։ Դու նա ես, որն իր բացակայությամբ դատարկ է թողնում իմ էությունը, նա ով արարվեց, որ ունայնության այս մթնոլորտում մենակ չմնամ, դու նա ես, ով ինձ ուրիշ մի դարում ասաց սպասիր, սակայն այս դարում ներիր, չեմ կարող արդեն սպասել, ես և դու, մի հսկա աշխար, ուր զարկեր նեության ձուլվում են իրար, ուր մենքը կառուցվում է անմեղ ու զտված, սրտի մեջ ստեղծվում է տարօրինակ մի թվաբանություն, երկուսը սիրո երկու չէ բնավ, այլ կատարյալ մեկ, իսկ կեսը սիրո կես չէ բնավ, այլ կատարյալ երկու, ինչպես կիսով բաժանված կաթիլը արցունքի, ես և դու մի անբաժան մեկ, ես և դու մի անջրպետ։ Ես հավատում եմ, որ դու կաս, ես սպասում եմ քեզ, իմ բաղձալի և իմ բացակաս, ես սպասում եմ քեզ, դու խոստացել ես ինձ հոգուս կապույտ այգաբացին, մթնշաղին իմ վաղահաս, ես սպասում եմ քեզ, քո խոստումները երեկվա այսօր չմարմնացան, թեկուզ դու վաղն էլ չերևաս, ես սպասում եմ քեզ, կաղնիս վաղուց է մերկացել հույսի տերևներից, թեկուզ դալու կաշնանը գաս, ես սպասում եմ քեզ, մինչև վախճանն այս երազի մնացել է մեկ վարկյան, երջանկության անմահ երազ, ես սպասում եմ քեզ, փակիր աչքերդ, պահիր երազանք, ու ես ափերովս երկնից կմաքրեմ ամպերը, կշաղեմ աստղեր հուրհեր և կատ-կատ կմաղի սիրո անձրևը, փակիր աչքերս նուրբ քո ափերով, և այս աստղե կամուրջներով տար ինձ դեպի քո գարունները, ախ, ախ, թե միայն իմանայիր, որքան քաղցր է քեզ սիրելը։ Մենք բաժանված ենք, օրերի փոշին դեռ չի աղոտել քո դեմքը գունատ, բայց ես
օտար եմ արդեն այն հուշին, ուր վեհ էր երազն ու բախտը ժլատ։ Սառն աչքերով եմ նայում ես հեռվում մեռած օրերիս ցնորքին հիմա, ուրիշից լսած մի երգ է տվում, ու թեև քաղցր է, բայց իմը չէ նա։ Մենք մնաս բարով չասենք իրարով, ինչ կարիք իզուր տանջել ու տանջվել։ Մեզ կյանքը նետեց միմյանցից հեռու, ու մենք չուզեցինք մեկ-մեկու կանչել։ Տարիներն անցան, և հին օրերին նայում եմ ահա անտարբեր սրտով, և որպես գերին հլու իր բեռին, տանում եմ կյանքի օրերն անվրդով։ Էլ ոչ մի կանչի ես ձայն չեմ տալիս, ու եթե հանկարծ խոսքերը թնչեն, եթե տեսնեմ քեզ վերադառնալիս, քեզ ինչպես կանչեմ, ես այն չեմ, այն